Շարունակում է վիտամինը իր ելույթը, բայց այս պահին շարունակում ենք յուրովի, քանի որ այս պահին մեզ մոտ է լեգենդար միազնավորություն, որը ուզում է իր գեղեցիկ ստեղծագործությունը նվիրի մեր հայ ազգին։ Դիմավորեք սիրված եւ ճանաչված լեգենդար երգիչ Ռուբեն Մաթևոսյան։ Ու մեզ զգտում ու մեզ տուտենչում, դու մի կարոտ ու անուշտանջան, ու մեզ կանչում ու մեզ տուտանջում, ինչու, ինչու, ասա ինչու, նա իր հոգիս դու ինձ հիմա, Սինես դու մի շող գարնա, հենց նորիչաց երկիր, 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 ինձ հետ երկիր, քանի սրտում դու ծաղիկ եվ գած, սակայն տեսնես ով կաքո սրտում, ու մեզ արդյոք դու սիրահարված, որ բախտավոր երջանիկ մարդում, ասա սիրում, ում ես սիրում, նա իր հոգիս դու ինձ հիմա, նա իր ժպտա դու իմ հույսանգիր, ասես լինես դու մի շող գարնա, հենց նորիչաց երկիր, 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 Set your key. Հիմա դու ինձ չես նայում անգամ, չես էլ տեսնում իմ հոգին բարի, Կուլտուր հիմա քեզ ծաղիկներ տա, ասեմ իմ սերի մանգին արի, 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 իմ սեր արի, նա իր հոգիս դու ինձ հիմա, նա իր ժպտա դու իմ հույսանգին, ասես լինես դու մի շող գարնա, Սնորիչաց երկիր, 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 ինձ հետ երկիր, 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 ինձ հետ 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 երկիր, ին